Հարգելի պարոն նախարար, հարգելի պարոն քաղաքապետ, հարգելի տիկին նախարար, տարածքային զարգացման հիմնադրամի հարգելի տնօրեն, դպրոցի հարգելի տնօրեն, սիրելի աշակերտներ, հարգելի ուսուցիչներ, նախ ուզում եմ բոլորիդ շնորհավորել այս վերադարձի առիթով, որովհետև ես գիտեմ, որ բոլորդ շատ երկար եք սպասել, և ուրախ եմ, որ ահա այս կարևոր իրադարձությունը տեղի է ունենում. Մենք ինչու ենք այսքան մեծ կարևորություն տալիս դպրոցին, դպրոցաշինությանը, որովհետև կարծում ենք, որ ճիշտ նշեց պարոն Ավինյանը, որ սա ռազմավարական խնդիր է և ռազմավարական ծրագիր է, որովհետև մեր երկրի ապագան կախված է նրանից, թե ինչ է տեղի ունենում հիմա ձեր մտքերում և ինչ է տեղի ունենալու վաղը ձեր մտքերում և ինչ է տեղի ունենալու մյուս օրը ձեր մտքերում, որովհետև ցանկացած իրականություն, որ մեր շուրջը ձևավորվել է, ինչ-որ մեկը կամ մարդկանց ինչ-որ խումբ նախ դրա մասին մտածել է, ընդհանրապես չկա իրականության մեջ մի արտահայտություն, որը նախապես մտածված չի, ինչ-որ մեկի գլխում այդ միտքը չի ծագել, և հետևաբար մտքի նկատմամբ մեր ուշադրությունը շատ կարևոր է։ Տեսեք, այսօրվա մեր հանդիպումը ինչպես է տեղի ունեցել, ինչ-որ մեկը մտածել է, որ քանի որ դպրոցի շինարարության աշխատանքները ավարտված են, ուրեմն արժի այսօրվա միջոցառումը կազմակերպել, եթե չմտածեր, այդ միջոցառումը չէր կազմակերպվի, շատ քիչ հավանական է, որ մենք բոլորս պատահականորեն առանց մտածելու, առանց պլանավորելու կհայտնվեինք այս նույն վայրում։ Ինչու ենք մենք այսքան կարևորում դպրոցաշինության ստանդարտը և որակը, որովհետև ուզում ենք, որ դուք բոլորդ դպրոցում ձեզ զգաք ինչպես տանը։ Մենք ուզում ենք, որ դուք դպրոցում ավելի շատ կամ առնվազն նույնքան տանը զգաք, ինչքան ձեր տներում եք զգում, ձեր բնակարաններում եք զգում, որովհետև մենք ուզում ենք, որ ընդհանրության զգացումը և ընդհանրության ընկալումը մեզանում, մեր հանրության մեջ, մեր երիտասարդության մեջ մեծանա և ուժեղանա, որովհետև տեսեք, մենք մեր տների դռներից ներս երբեմն մի կերպ ենք ինքնա դրսևորվում, երբեմն մի կերպ ենք վերաբերվում մեր անելիքին և մեր վերաբերմունքը ուրիշ է մեր միջավայրին, մեր դռնից ներս, երբեմն մեր դռնից դուրս, դա էականորեն տարբերվում է։ Մենք ուզում ենք, որ ահա այդ ընկալումները առնվազն համեմատելի լինեն իրենց, դուք դպրոցին վերաբերվեք այնպես, ինչպես տանն եք վերաբերվում, և ընդհակառակը ուզում ենք նաև, որ դպրոցը ձեզ ընդունի այնպես, ինչպես ձեր տներում են սովորաբար ձեզ ընդունում ձեր ծնողները, ձեր տատիկները, պապիկները, քույրերը և եղբայրները, և շատ կարևոր ենք համարում, որ դպրոցը ձեզ օգնի լուծել երեք շատ կարևոր հարց, որոնք սկզբունքային են մեր կրթական բոլոր բարեփոխումների համար։ Մենք ուզում ենք, որ յուրաքանչյուր աշակերտ դպրոցից դուրս գա ուժեղ մտքով, ուժեղ հոգով և ուժեղ մարմնով, սա շատ կարևոր է, և երեքից որևէ մեկում ոչ ամբողջականությունը ինքը կարող է խնդիր առաջացնել, որովհետև այո, ֆիզիկական ուժը ձեզնից յուրաքանչյուրի համար պետք է կարևոր լինի, մտավոր ուժը ձեզնից բոլորի համար պետք է կարևոր լինի, հոգեբանական ուժը ձեր բոլորի համար պետք է կարևոր լինի, և ուզում եմ ընդգծել նաև, որ ահա այս պայմաններում, այս միջավայրում արդեն և մենք ունենք ժամանակակից պահանջներին համապատասխանող դպրոց, իհարկե առաջիկայում գիտեմ, որ ինչ-որ գույքեր դեռ լրացված չեն, առաջիկայում կլրացվեն, բայց շենքը, գույքը, մնացած ամեն ինչ ընդամենը անկենդան առարկաներ են, հիմա դուք ձեր ամենօրյա վերաբերմունքով պետք է կյանք տաք այդ շենքին, և ինչպիսի կյանք տաք այս շենքին, համոզված եմ նաև հետագայում ձեր կյանքը այդպես կդասավորվի, և ես ուզում եմ, որ մենք բոլորս ուզում ենք, համոզված եմ դուք էլ եք ուզում, որ այդ կյանքը դասավորվի լավագույնս, որպեսզի դպրոցից դուրս գալով դուք պատրաստ լինեք որպես անհատ, որպես քաղաքացի, որպես հանրության անդամ կյանքի ցանկացած փորձություններին, որովհետև այս շատ բան, ինչպես ասացի, հնարավոր է պլանավորել, բայց միշտ չի, որ կյանքը իր բոլոր նրբություններով հնարավոր է լինում
պլանավորել եւ հնարավոր է լինում կազմակերպել, բայց պլանավորել կարելի է դիմանալ եւ հաղթահարել բոլոր փորձությունները եւ ընդհակառակը բոլոր փորձություններից դուրս գալ ուժեղացած։ Ինչ վերաբերում է մեր շինարարական գործընթացներին, այստեղ իհարկե քաղաքաշինության կոմիտեի ներկայացուցիչները ներկա չեն, որովհետև չեն մասնակցել նախագծին, բայց ես ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել մի խնդրի վրա, որը վերջին շրջանում տարբեր դպրոցներ այցելելով ես նկատել եմ, մենք այստեղ էլի ստանդարտացման խնդիր ունենք, որովհետև երբ ասում ենք բասկետբոլի հրապարակ կամ ֆիզկուլտուրայի դահլիճ, միտեղ մի բան է նշանակում, երկրորդ տեղը մի փոքր այլ բան, երրորդ տեղը մի փոքր այլ բան, դա ճիշտ չի, մենք պետք է ստանդարտացնենք, այսինքն մենք պետք է բասկետբոլի հրապարակ կամ ֆիզկուլտուրայի դահլիճ ասելով հստակ ստանդարտներ ունենանք, դրա երկարությունը ինչքան է, լայնությունը ինչքան է, բարձրությունը ինչքան է, ինչ պարամետրեր են գործում, նույնն էլ ֆուտբոլի հրապարակ, նույնն էլ լաբորատորիա եւ այլն։ Ես հասկանում եմ, օրինակ նաեւ Երևանի դպրոցներից մեկը, երբ որ մենք այցելեցինք, այնտեղ զուտ ֆիզիկական տարածքի խնդիր կար եւ մենք ստիպված էինք տեղավորվել այդ տարածքում, բայց ես կարծում եմ, որ մենք պետք է ամեն ինչ անենք ստանդարտացնելու եւ ստանդարտին համապատասխանեցնելու համար։ Նույնն էլ օրինակ ֆուտբոլի դաշտում մենք միտեղ տեսնում ենք, որ ասֆալտ է հատակը, յուս տեղում տեսնում ենք արհեստական խոտածածկ է, երրորդ տեղում տեսնում ենք մեկ այլ բան, իհարկե ես չեմ ասում, որ բոլոր տեղերը սա այն դեպքն է, որ կարող են տարբերակներ լինել, բայց ստանդարտների սահմանումը չափազանց կարևոր է, որպեսզի նաև դրա հետագա ազդեցություններն էլ մենք հասկանանք, օրինակ եթե պոտենցիալ կա դպրոց այցելող մեկ շատ տաղանդավոր ֆուտբոլիստ, օրինակ, եւ նրա համար այդ դաշտը այնպիսին չի, ինչպիսին ընդունված է ստանդարտներով, մեր ազգային հավաքականը կարող է կորցնել մի շատ ուժեղ եւ շատ կարեւոր մասնակցի եւ խաղացողի, եւ սա վերաբերվում է ամեն ինչին։ Մեր խնդիրն է ձևավորել ստանդարտ եւ մեր երեխաներին քաջալերել, որպեսզի նրանք այդ ստանդարտով շարժվեն եւ առաջնորդվեն։ Հարգելի ներկաներ, սիրելի երեխաներ, բայց այսօրվա մեր այցի նպատակը այն չէ, հիմնական նպատակ այն չէ, որ մենք խրատներ ձեզ տանք կամ ելույթներով հանդես գանք, առաջին նպատակը ձեզ տեսնելն է, երկրորդ նպատակը ձեզ տեսնելն է այս նոր միջավայրում, համոզվելն է, որ գործընթացները ընթանում են ճիշտ ճանապարհով, եւ շատ հետաքրքիր բան է ստացվել, ասցին, որ դուք այսօր սկսում եք այս դպրոցում դասապրոցեսը եւ միանգամից գնում եք աշնանային արձակուրդների, արդեն եկաք զգացիք տեսակ ձեր դպրոցը, եւ ցանկանում եմ, որ դուք իսկապես ձեր ոգով, ձեր սիրով, ձեր մղումներով, ձեր երազանքներով կենթանացնեք այս դպրոցը եւ այն լինի իսկապես մի տեղ, որտեղ վերադառնալուն անհամբերությամբ եք սպասում եւ առավոտյան հնարավորն է շուտ արթնանում եք, որպեսզի վերադառնաք այստեղ, բայց կարևորը իհարկե այստեղ շենքը չէ, այլ այն տարածքը, որտեղ դուք պետք է հանդիպեք ձեր սիրելի ընկերներին, ձեր սիրելի ուսուցիչներին եւ ձեր երազանքները պետք է երազեք։ Շնորհավորում եմ բոլորիս այս հոյակապ իրադարձության առիթով, ինձ համար կարևոր է, ես ուզում եմ, որ նոր շրջանում կառուցված եւ կառուցվող բոլոր դպրոցներ այցելեմ, այստեղ ես երկրորդ անգամ եմ իրականում, մի անգամ դուք այստեղ չէիք, մենք եկանք, հիմա ձեզ հետ ենք, գուցե երրորդ անգամ էլ կգանք, որովհետեւ շատ կարևոր է տեսնել, որովհետեւ մենք նաեւ պրոցեսում ինչ-որ սխալներ ենք նկատում, սովորում ենք այդ սխալների վրա հետագա նախագծերը ավելի լավ տեսքով իրականացնելու համար։ Կրկին շնորհավորում եմ, հաջողություն եմ մաղթում եւ բարի վերադարձ ձեր տուն։ Շնորհակալություն։ Ես մասին չեմ ասում, չնայած շուտ նկատել եմ ամեն ինչը։
Եվ ասում որ միջև նրա մի աղջիկ չնամ, իր նա չի կարող դառնալ, վերադառնալ իր տեսքին և դառնալ նույն աղջիկը. Իսկ մյուս աղջիկան ամբողջ օրը աշխատում էր, այդ աղջիկը անունը Լարա էր. Լարան ամբողջ օրը աշխատում էր, բայց միևնույն է, նրան ոչինչ չի դառնում, չի գերծում. Մի օր նա գիրք կարդաց հրաշքների մասին և իսկ երկու քույրեր լսեցին այն և գնացին ջրանի մոտ. Գործը ցածրված էր ջրանի մոտ, մոտեցավ և համբուրեց աղջկան, իսկ աղջիկները նրանք գցեցին ջրանի մոտ. Նարեն գնաց ջրանի մոտ և հանեց գործին, և հասկանալով, որ քույրերը ունաց, գտան թաքցնում է, մի օր քույրերը գտան և գործին շպրտեցին մի կողմ. Իսկ գործը ուշադրած եղավ, աղջիկը լաց եղավ, համբուրեց. Նա դարձավ արքայազն և նրանք սկսեցին ապրել հաշտ ու համերաշ, իսկ քույրերը նախածում նայում էին նրանց։ Նարան ասաց, որ պետք է միշտ լուսնային ունեցվածքին աշխատել, պետք է միշտ ինքնուրույն աշխատել և վաստակել։ Շատ ապրեց, շնորհակալից մեր ապրեց։ Բարև ձեզ, շնորհավորդ եք։ Ինչ գիտեք հայոց եկեղեցու պատմությունից։ Ամեն ինչ գիտեն։ Մեզ իրանք արդեն իրանք անցել են, թե… Չէ, հինգից անցել են, ես իրանք դասվել են, ութերորդ են։ Այսինք… Մյուս տարի ես գրքով կվերջացնեն իրանք։ Յոթերը արդեն համատեղ հայոց պատմությունից։ Առաջին կաթողիկոսը Գրիգորի Սավորիչն է։ Ելույթ գիտեք։ Իսկ գիտեք երբանից է, որ մեր կաթողիկոսներին մենք ենք ընտրում և ոչ թե ուշ տեղում ընտրությունը։ Գիտեք այդ պատմությունով և իր դրամատ։ Մեր կաթողիկոսներին ձեռնատու էին կեսարին, բայց դրանից հետո… Նո, արդեն մենք հիմարին։ Եվ ում որոշման տատեղ ունեցա։ Ապտակ։ Չիշտ է, շատ ապտեց։ Դա բարե, կաջողություն շնորհավոր ես ձեռնում։ Բասկետբոլի հրապարակներ ենում են տեղ շատ, թող շեշտը հենակետային ընում է, չէ։ Միջանուս կարանք ետել որոշենք էլ իչքի, որտել ակարկատանց հանձ ինչ համենք։ Հիմա բասկետբոլը շատ բան մարզավ զավակարում։